Իրանի դեմ ընթացող պատերազմում առանցքային թեմաներից է Հորմուզի նեղուցի և Պարսից ծոցի Խարկ կղզու նշանակությունը, որտեղով Իրանը համաշխարհային շուկա է արտահանում իր նավթի հիմնական մասը։ Սակայն կարևոր է հասկանալ, թե Իրանի համար որ գործոններն են ապահովում Հորմուզի նեղուցի կենսունակությունը։ Հարցն այն է, որ բուն նեղուցի վերահսկողությունը, որն այս պատերազմում Իրանի գլխավոր խաղաքարտերից է, սկսվում է նախքան Հորմուզը։ Խոսքը Իրանի վերահսկողության տակ գտնվող Փոքր Թոմբ, Մեծ Թոմբ և Աբու Մուսա կղզիների մասին է։ Այդ եռանկյունին գտնվում է Պարսից ծոցի ամենախորը հատվածում, և հենց այդտեղով է իրականացվում Պարսից ծոցը Հնդկական օվկիանոսին կապող ելումուտերը։ Խաղաղ պայմաններում ծոցի միջոցով իրականացվում է համաշխարհային նավթի առևտրի մոտ 20%-ը։ Կղզիների հանդեպ ուշադրությունը մշտապես մեծ է եղել, քանզի Արաբական Միացյալ Էմիրությունը վիճարկում է դրանց պատկանելիությունը։ Իրանն էլ անսակարկելիորեն դրանք իրենն է համարում և գործում է, ով տիրապետում է այդ եռանկյունին, վերահսկում է նաև մուտքը դեպի Հորմուզի նեղուց կարգախոսով։ Կղզիների խնդիրը հետգաղութային տրամաբանության արգասիք է։ Նախքան ԱՄԷ-ի անկախությունը դրանք բրիտանական գերիշխանությամբ եղել են արաբական ցեղերի ազդեցության տակ, իսկ հետո 1971-ին դրանք վերցրել է Իրանը և նշել է, որ դրանք պատմականորեն իր տարածքն են եղել։ Հետևեք CVNet-ին և կիմանաք ավելին։